Avak! Ես երբ է խարվել? Mi se încutelu. Cunu stanme. Iroc tarberuțiun ca tegakani u tsegakani michev. Ishan, es ashkharkum kani petutyun ka? De menk en germanian, elovka, turkian, american, fransian, a austrian, hungarian, chekhere, hndkastana mi 100 hat klini. Glkhavoro menk en u american e, che? Austrian. Qarevoro menk en u american. Austrian vandr yerkire. Vandrele gorze hește. Mehcăs meze galis, megel americain. Mandrele arancum gluhen pahum. Meng pe samar ste voci harang pahum. En hăs Kennedy și spaneți. Sau văd că trele. Pare bun. Ince încute lui Aita. Mațun unec, mațun tevec, mațun și unec, horovat ce-am. Horovat că țachi. Asavat e ghicavarum, hane e ghet paștunit. În martul încit veți expanețit, te mergi să-l tocesc. Hai, bachtul meu. Paul, în hingro pe un voci care misia. Cicaroh. Te stați bani, mă sumați pe Cicaroh. Pavle, ինչ են գուտելու? Գլուխչուն եմ. Թե չէ ոչխարին անտեր ոչխար էր խառնվել. Ասի թե դենն անեմ, ասի գելը կուտ. Տեղական, լիքը. Են անդոյի շամպուրներն էլ դեր մնում են. Լավ, շամպուրները, աղը, ջուրը, հետը, կրակը. Ասի գլուղջուն եմ. Շատ է ուտելու ձեր բարձաստի։ Հայ որդի, գլուխ մի տար, մորդելու ես մորդի։ Ախար ամբողջորը հոգիս կերավ է։ Ով ախորջակ չունի ձեր բարձաստի։ Չէ, այդպես չեղավ զավեն, գեղարվեստական, գեղարվեստական, Հալեպը, Հալեպը.
Մի անգամ Հալեպում, Հալեպում, Հալեպ, Հալեպ. Մի շունտաչիկ ծեցում էր մի վենետիցու և հայոյում էր իմ ազգը. Ես բռնեցի այդ թլպատված շան կոգորդը և կտրեցի ահա այսպես. Հալեպ, Հալեպ, Հալեպ. Հալեպ. Հալեպը պիտի որ Լեհաստան լինի, լոծի մոդերկը չէ? Հալեպը Արաբստան է, սկողմերի վրա. Եսի։ Լեհ աղջիկները սիրուն են։ Դու որտեղից գիտես։ Է, որ սիրուն են, ասեմ, սիրուն չեն։ Ավակի ցավերը իրար մի տվեք, ավա։ Հեվաս, ես ինչ ես անում։ Ես։ Ինչ ես անում։ Ես խորոված եմ ուտում։ Ես էր ձեր ինգրոպ է, մի ժամ կաշեց, բնաշ են։ Ես էր ձեր խորովածը։ Վաղն էլ համեցիշտ, հերելի կա, երկու ոչխար։ Բարի գիշեր։ Բարի գիշեր բարի։ Հուպի ինչ, չես լսում, ասում է ոչ խարեմ կործրը։ Բա հետ ինչ էիր ուտում, կարանց Վասիլ։ Կանչ իր թողգա։ Կանչ եմ որ։ Հա։ Արի, արի, բան եմ ասում։ Ոսոված չես մնացել, Հեվաս ջան։ Չէ, կուշտ եմ, ինչ կա։ Մենք էլ ենք կուշտ, Հեվաս ջան, ուրեմ ենք գոհ ես։ Ոչխարներս կործրել եմ ես, որ ամբողջ որ ես սարերում ոտի վրա։ Ախար, ոչխար ինչի դե պետք, ոչխար ինչի ես պաղում։ Հ
Համը հանել եք։ Ախպեր, մենք մեղադրյալ, դու մեզ դատավոր, հմի ասա թե համը ոնց ենք հանել։ Դե գողացել կերել եք, համն այդպես եք հանել։ Ահ, հո դատավոր չի, հո դատավոր չի։ Հիմա վեր կգնամ, ոտիս տակ կառնեմ, հա։ Գողը որն է, Շան որդի։ Բա եղավ, համ ոչխարս մորթել եք, համ էլ վրաս գոռում եք, կարծես գողը ես եմ։ Դե անհասկացող Պավլեն է, ինչ հասկանում որ։ Փոխանակ մի խնդրեք, մի ասեք մութ էր, լավ չենք նկատել։ Մի մարդավարի բան ասեք, ուզում եք, որ ես խնդրեմ։ Չեմ պատկանա, գնա, չենք տեսել։ Ախար այդպես չի կարելի է, Օթելո։ Ես մարդը լավ մարդ է, ես մարդը չի դժգոհում, զորավ դժգոհ ես տելես տալիս ես մարդուն։ 931, ահա։ Դարի սրանց այդ մարդավարի է։ Վերցրու գնա։ Սպասեք։ Դու գնա, եկավ։ Դու ընդեղից կանչում էիր, չիշտ է։ Կանչում էիր ոչ խար չեք տեսել, չիշտ է։ Դե հիմա գնա նորից կանչիր, ասենք չենք տեսել։ Ճամփատ գնա։ Կգտնես քո ոչխարները, աշխարհը։ Օթելո։ Այ։ Սպասի, Օթելո։ Չեղավ։ Դու գնա, դու էստեղ չես։ Հա, ես կո։ Դու հենց մենակի գտեստես։ Դու խելո կաց Օթելո։ Ես էլ եմ էստեղ, դու էլ ես էստեղ, բոլորս էլ էստեղ ենք։ Ոչխարներից այդ երկուսը մորթել կերել ենք, երկուսն էլ եկուց կմորթենք կուտենք, թե որ թուր կտաս, հա։ Հասկացար, 40 մարդ ենք, ուզենանք շալվարդ կհանենք, ուզենանք նոր շալվար կհակցնենք։ Դու էլ մեր մարդ ես, փողեր հետ վերցրու գնա։ Գնա էլի։ Ռևաս։ Չէիր կարող սպասել աշնանը, մեղրի, ծորենից, բանից կտանք, երեխը կկուտին։ Չորս ոչխար։ Չէ, էն էլ մանավանդ սև։ Ոչխարն ինչ էր։ Բե։ Հա, ոչխար։ Չէ, չեն գունեցել։ Է, պապի ժամանակ մի հազարատ կար։ Տո։ Սպասեք։ Ես ինքս մեխանիզատոր եմ, տրակտորիստ, կոմբայնավար, այդպես։ Այդ լուսանկարչական սարք է։ Բայց ոչ խար, չէ։ Իսկ ինչպես բացատրել քաղաքացի Ռևաս, որ ձեր կնոջ ոչխարները գողացել են, իսկ դուք ոչխար չեք ունեցել։ Գուցե դի կինը ձեր կինը չէ։ Ոչ, իմ կինը չէ, չեմ հիշում, ես կին չեմ ունեցել։ Իսկ ում կինն է։ Ես իմ։ Այդ ինչ ես վրես գոռում, երևի Չերչիլի։ Իսկ գիտեք, որ թաքցնելու դեպքում դուք դիտվում եք որպես 5-րդ հանցագործ։ Ունեցել եմ, ծախել եմ, չեմ բողոքում։ Բարո ձեզ, տղերք։ Այ, բարո ձեզ, եկել ընկել է դեմ։ Բարո, հազար բարի։ Ընկել է դեմ։ Մեզ չես նկարի։ Ինչու՞ չէ, կնկարեմ։ Դե
եկեք, եկեք։ Մեկ էլ։ Գնում եմ սարերը, ձերոք ոչ խար են մրդել, ինչ են արել։ Նրանք կանեն, կանեն, ընգեր լետենան, գող ամպետք մարդիկ են։ Զգուշ կմնաս, ընգեր լետենան, նրանք մարդել են մորդում։ Կատում ստացրել է, բան են լսում։ Ինչ ես հծվել այդ տանայում ես? Ինչ անեմ? Ինչ պտի անես, զուրնապ չի, արի օգնի, գլխից բրնի։ Երկար պարան չկա։ Կա։ Ուր է։ Ուր է, գլպանումս է։ Երկար պարան ու վախը հեշտ կլինի։ Չիշտ, չիշտ։ Քաշի։ Հետ էի դուս կաշում, մեկ էլ կանգնեց ու առատ չգնաց, խնձոր եզը հրաժարմի, խնձոր ջան, աղբեր ջան, թունավորվել է, կարողանալու ես պահես, պահի, հիմա, էր, ստոպ, ստոպ, ինչու է թունավորվել։ Ես իմ, ես դժվար կյանքից հոգնել է, ուզում է սատկել, հագայապողականները թունավորել են։ Ես քո օգտի համար եմ անում, թե չէ դու ես բրնողը չես։ Պատամամ թունավոր խոտ էր կերել։ Դու իշխանես թե ավակը։ Բին բրնի։ Եզո ջան, աղբեր ջան։ Զորջան, ես իշխանն եմ։ Ոչ խարեք, մորդել։ Աչքն է չենք անել, ռևազի։ Ռևազի։ Բողոքել է։ Նշանակություն չունի։ Դու էլ վեր ես կացել եք էլ, հա։ Այսինքն, այսինքն լավ էլ աղել ես, որ եկել ես, պակարզում ես մի մարդով ես շուրտալը հեշտ է, մի մարցքի մի կնիկ էլ չի կարող շուրտալ, ուր մնաց մի ես։ Հաշվիր, որ ես եսը միլիցիայի նվերն է անտարը մեջ գյուղի հասարակությանը։ Խողովակից գազերը դուրս են գալու ուրեմն։ Հետ հույսով արեցիք։ Ոնց կլինի։ Ինչ է։ Ասում եմ, եզը շարքից դուրս եկավ, ես գերանը ոնց հետարվելու։ Ես ու դու ողջ լինենք, երկու առողջ տղամարդ։
Ba, bluță. Ba yeznere, ba şıxtan. İnci amar. Կգողանան։ Ի։ Բարևազի ոչխանները ո՞նց են գողացել։ Բարևազի ոչխանները ես մորթել եմ, կերել ենք, փողը տվել ենք, գնացել են։ Մի քիչ դժգոհ է գնացել, բայց եթե ասեմ իմ կացին արժի 1 կիլո ոսկի, դու կհավատաս։ Ինչքան էր ուզում։ Իր ոչխաններն են ուզում։ Է, ոչխանները մորթել էիք։ Գիտե որ տեղներս նեղ է, դրա համար շատ են ուզում։ Vă mi-și șanță ce te vic? Am o tervânță de... Ești când care erecă unez? Ce-ar să erecă? Mi-ați zis că acum tăta ghițe. Gărâm mărume, povestea nu. Ești pentru ce unel șate a întântesc. Ու մասես փողը տալիս։ Իշխան, բա ո՞նց ենք անելու։ Ինչը։ Չգիտեմ։ Դե պետ է տանում ենք էլի։ Ղազախից դա բաղ է գալիս, որ անձրևներ սկսեին, լավ կլիներ։ Հոտերը կպճանայի։ Տղի դրոճիկի ինչքան է։ Դե քաղաք տեղը ստանանը ծախսելը մեկ է լինում։ Եթե իմը չխմեր, աշխատավարձը բարձր է։ Նախը դե քաղաք տեղը ոչ խմի ինչ անի։ Աշխարը, հայ կրակ, հայ պետ, հայ աստված, հայ կնիկ, հայ ամպ, հայ ցուրտ, հայ ցորեն, ով է ստեղծել աշխարը։ Աշխարը, հայ կրակ, երկիրը պտտվում է, քամակը դեմ է անում։ Դե մեր կացեք, մեր կացեք։ Այդ ականի հավաք եք մի որոշում տանք, մի հարցնենք, թե ես մարդը ինչի է եկել։ Ընկեր լեյտենանտը։ Ընկեր լեյտենանտ, քաղաքից էլ գալիս ես, մի բան հարցնեմ, թե իմացար, քեզ համար հիմա մի ոչխար եմ մորթում։ Կոլումբոսի ճանապարհորդությունը երբ է եղել։ Հայտեցի, ես չեմ արում, ընկեր միլիցիան որտե՞ղ է իմանա։ Ոչխարի հարցով է եկել։ Ռևազի։ Ռևազի։ Էն որ փողը տվեցինք գնաց։ Չէ, էն որ փողը չտվեցինք չգնաց Ռևազի։ Եկել է եկել։ Այդ ականի հավաքենք մի որոշում տանք, ես մարդը քաղաքից վերեկացել եկել։ Դե ոչխարի գիներ տվեցինք։ Այսու ճիշտ է ասում, փողը տվել են գնացել է։ Էն էլ քաղաքի գներով են քաշվել։ Դու ինչ ես մեջը գրում, քեզով բան հարցրեց։ Ախր ես էլ եմ միս կերել, ախր մեկը ես մորտեցի։ Իսկ առհասարակ քանի ոչխար է եղել։ Մեկը։ Ե խառնում ես, մեկը դու մորտեցիր, մյուսը դու չմորտեցիր, Պավլե։ Դե, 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 դե։ Պավլեն 5 երեխա ունի։ Նրա անունը մի տվեք, 5 երեխա ունի։ Ինչ եղել որ շտանք։ Ուզում ենք հիշել, թե ով մորթեց։ Պավլեն մորթեց։ Մեջներիս ամենալավ մորթանողը նա է, նա մորթեց։ Դե լավ։ Հոգնացեմ, թե չէ 3 րոպեում մորթին կփոկեի։ 3 րոպեում դու իսկի քո շորերը չես հանում։ Կմորթի, թղթակցի օրը հիշում եք։ Թղթակիցը մնացել էր բեյանը բաց։ Դե մարդ չեք էլի։ Ես մարդը քաղաքից է եկել։ Հոգնա, ջարդված է ես մարդը։ 4 ոչխար է եղել։ 2-ը մորթել ենք, 2-ն էլ պիտի մորթենք։ Հիմա ինչ եք ասում, մի որոշում տվեք։ Ես մարդուն պատասխանենք։ Ինչու է հոգնած ջարդված։ Միասին փետ ենք դուս քաշել։ Ինչի եզները կորել են։ Չէ, խնձոր եզը թունավորվել էր, փորը ցակեցի։ Անասնապուշն ուր է։ Երուսաղեմ է, ես իմ ուր է։ Սա խոտ է, սա գերանդի, գերանդիով խոտը պոկում են, կովը ուտում է, կովը կաթ է տալիս, ալիկը կաթը խմում է, մեծանում է, դաս է սովորում։ Խ, խոտ, ուր է, ահա, խ, խոտ, խոտ, խոտ։ Թե նա նրանից չէր դժգոհ, նաև նրանից չէր դժգոհ։ Իսկ դու գիտես Քննիչ Հակոբյան, թե ինչ է պատահել վերադարձից հետո։ Հիմա էլ նա է նրա գլուխը շշով կոտրել և նա է նրան կինը հայուել։ Ասենք թե, նստիր և լսիր, ինչ որ ասեմ, ասա այո։ Այո։
պատահել է անձամբ ինձ, այսինքն ես եմ անձամբ հարցակնել։ Ամուսիններ, մարդ ու կնիկ, միասին ապրել են 20 տարի։ 20 տարի եղել են մարդ ու կնիկ, մի հոգի, մի մարմին։ Հետո այդ մարդը այդ կնոջ մատանին տարել էր ծախել և հարբեցողությամբ զբաղվել։ Այդ մարդը հիմա ինչով է զբաղվում, այն զբաղվում է հասարակական համրոկուտ աշխատանքով, այսինքն աշխատանքային գաղութում կարեհանում։ Ասա ինչու։ Ինչու։ Նրա կինն ուներ մեկ մատանի, մեկ գողությամբ այդ մատանին վերջացավ։ Նրա կինն ունի մեկ վերարկու, մյուս գողությամբ պիտի վերջանար այդ վերարկուն։ Իսկ հետո նա ինչ էր գողանալու, դու ասա։ Մատանին և վերարկուն այլևս չկան, հիշեցնում եմ։ Պետք է գողանար իմ կնոջ մատանին, քո կնոջ մատանին, հասարակության մատանին, պետության մատանին, այսինքն թե մեծ հանցանքը ծնվում է փոքր հանցանքից, այսինքն թե չկա փոքր հանցանք։ Միասին նստել քեֆ էին անում։
Հույրի, յու խորորդի նախագանու է։ Դե հանդերում կլնի էլի։ Բա ոնց անենք։ Ինչի համար։ Սարիցը մարդ պիտի կանչվի։ Միլիցիայի գծով։ Հա։ Ճիշտն ասած, ես կատարած ունեմ։ Ինչի համար։ Գործ կա։ Ինչ գործ։ Ոչ հարեն մորդել։ Ո՞։ Հովանիսյան ավակը, Անտոնյան իշխանը, Պավլեն զավենը։ Բան եք գտել, բանի հետևից եք ընկել։ Էստեղ հեղել եմ մեկել 1900, այդ ինչ է, մեղում գծել է։ Հա, գծեցին։ Բողոքել է։ Նշանակություն չունի։ Մենք ենք մեր ռեվազ են, չի պտի բողոքեր, որ։ Դե այդպես է, սիրելիս։ Սպասիր, ինչ-որ պատում եմ, իմ աչքով տեսացնի, այսինքն ես եմ քննել։ Մարդու կնիկ, միասին ապրել են 20 տարի, մի անկողնում հասկանալի է քննել են, երեխաներ են ունեցել, հետո մարդը մի քիչ հարբեցող էր, խմիչքի նկատմամբ սեր ուներ, պատահում է, մի անգամ էլ փող չի եղել, կնոջ մատանին է տարել, իր կինն է, մատանին իր կնոջ մատանին է, մատանին ուրեմն համարյա թե իր մատանին է, մենք ինչ իրավունք ունենք մտնենք նրանց մատի ու մատանու արանքը, բայց բանից պարզում է, որ ունենք և այդ մարդը հիմա աշխատանքային գաղութում է։ Դժվար է։ Հեշտ չի։ Բայց դե ոչխարատերը ռեվազն է, կարող է ոչխար չի ունեցել, մենք էլ ինչ պետի մորթած լինեինք։ Հե, սիրելիս, գյուխորդի մատյաններից միջև միավորված ազգերի կազմակերպության մատյանները ցույց են տալիս, որ ռեվազ Մոսեսյանը ունեցել է 4 սև ոչխար և հիմա չունի։ Մի ուրիշ բան էլ կարող է պատահած լինի։ Ինչ։ Ոչխար եղած լինի, բայց եկած չլի մեր կողմերը։ Եթե չի եկել, ինչպես եք մորթել։ Ինչ եք մորթել։ Ոչխար։ Ինչ ոչխար։ Այն, որ մորթել եք կերել եք այդ ոչխարը։ Ինչ մորթել ուտել։ Որ 20 մարդով մորթել կերել եք։ Ինչ 20 մարդ։ Դե մի զզվեցրու, մեծ մարդ ես դու։ Բա որ 20 մարդով ենք եղել, ինչ ես մենակ ինձ կանչել։ Ոչխարները խառնվել են քո հոտին։ Դու տարել ես, մորթել եք կերել եք։ Ես տեղեկություն չունեմ, ես բոլորովին տեղեկություն չունեմ։ Հա։ Իսկ եթե էքսպերտիզան հաստատի։ Ով հաստատի։ Էքսպերտիզան։ Պահ, վախեցա, շատ վախեցա։ Ինչ ես ուզում, մորթել են, գինը տվել են, գնացել է, ինչ ես ուզում։ Մանրամասն, պատմիր ճիշտը։ Չեմ պատմի։ Լսիր։ Հետո՞ւ ես վախեցնում։ Քեզ։ 40 մարդով կերել են, ինչ ես մենակ ինձ կանչել։ Դու ես սկսել։ Ես սարում էի, ճիշտ է։ Հետո որ կարկուտ էր գալիս, ես սարում էի, ճիշտ է։ Հետո որ ոչխարներն եկան, ես էլի սարում էի, իսկ դու չկայիր, ճիշտ է։ Հետո որ մորթեցիք, դու վերկացար եկար, ճիշտ է։ Հետո մորթելուց հետո եկար։ Հե, սկզբից գայիր, գայիր ասեր մի մորթեք, որտեղ էիր, գայիր չթողնեիր։ Ուրեմն մորթել եք։ Դա լավ ենք արել, աչքն են հանել ենք, որտեղ էիր, գայիր չթողնեիր։ Ովքեր էիք մորթում։ Ես, մեկը ես։ Ճիշտ է, մյուսնով։ Ես, էլի ես։ Մենակը 4 ոչխար ես կերել։ Հա։ Դեր սիրսել խառնում է, ուզում ես ետամ, ա։ Դե լավ, որ կերել ես, կերել ես, մյուսները բանտարկությունից կազատվեն, պատասխանը կտաս դու։ Միջդ, ես կամ մարդկություն չկա, իմ արև։ Մտածելու բան չկա։ Ժոպեի գործ է, ստորագրի սրտրես թե թևանը։ Ծեցիր, մինչև չծեցես ոչինչ չեմ ասի։ Սովետական միլիցիան ծեցին դեմ է, ծեցը սովետական միլիցիայում ընդունված չէ։ Դե որ չես ծեցում էլ ուրիշ ինչ կա։ Ստորագրի ու գնա։ Անգրագետ եմ, տարերը չեմ ճանաչում։ Դե ի՞նչ արի։ Ինչ ես գորում։ Գորում ես հետ ելասում սովետական։ Սովետականը ես եմ։ Դու ի՞նչ սովետական ես։ Ոչխար եմ պահում, ուրթ եմ խուսում, խոտ եմ հնձում։ Սովետական հավաքն է, որ կնիկ չունի, ժամանակ չունի կնիկ բերի։
Բավիր եմ սարկում, կարակ եմ սարկում, ոչխար եմ լողացնում. Ուրիշի ոչխար ես մորդում, այդ սովետական ավակն ինչ էր անում. Հա, ուրիշի ոչխար էլ եմ մորդում, դո լավ եմ անում, քո ինչ գործն է? Գողություն ես անում, հետնել ասում սովետական. Դո լավ եմ անում, քո ինչ գործն է? Ինչ գողություն, ինչ ոչխար, այդ օրը ես քաղաք եմ եղել, դե գնա ապացուցի. Ութար ոչխար եմ պահում. Եկել խառնվել էին, բայց դա գողություն չի, եթե գողություն ուներ կծախեին, ուրեմն դա գողություն չի. Ասացին Պավլեն 5 րոպեի միսիա անում, ասացինք չի անի, դե ուրեմն մեկ էլ փորձեցինք, ուրեմն դա գողություն չի. Զավեն ուրեմն. Ուրեմն առաջինը Պավլեն մորթեց. Հա, Պավլեն մորթեց. Ճիշտ է, հետո? Դե հետո ինչ մորթեցիք կերանք? Ասացիր Զավենը. Ես ասի Զավեն, հա, ասացի Զավենը, բայց հիմա մոռացել եմ. Ինչ ես մոռացել, գուցե հարցերի միջոցով հիշենք. Զավեն արտասանում էր մի անգամ մի տեղ մի շուն տաջիկ հայոցի մազգը. Այդ մի տեղի անունը մոռացել։ Մոտավորապես ինչ անուն է, ասա կհիշենք։ Քաղաքի անունը ես կոմերի վրա։ Թիֆլիս։ Ահա։ Ուրեմն Բերլին։ Հա։ Փարիզ թե Ռոմ։ Ոչ Փարիզ, ոչ ինչ ասի։ Ռոմ։ Ռոմ, Ռոմ։ Ահա։ Դե լավ, դա կարևոր չի։ Հետո ավակն ինչ էր անում։ Դե ամեն մեկս մի բան անում ենք, էլի ով էր հիշում։ Բայց ավակն ինչ էր անում։ Դու կհիշեիր օրինակ։ Եթե նշանավոր դեպք լիներ կհիշեի։ Բայց ես ինչի մանայի նշանավոր դառնալու որ հիշեի։ Ախր ուրիշի ոչխարեիք մորթը։ Էլի ուրիշի։ Ախր այդ ուրիշը մեզ հետ էր, ուրեմն մեզ հետ էր նա կերա, ուրեմն դա ուրիշի չէր։ Լավ, ուրիշ ովքեր կային։ Բոլորս է կային։ Բոլորն ովքեր։ Ես մեկը ես։ Մյուսը Պավլեն, մյուսը Զավենը, մյուսը Ավակը, մյուսը Վասիլը։ Ոչ, ոչ, իմ կարծիքով ոչ։ Աբովյան Ասատուր Գևորգի, Աբովյան Եղիշ Գրիգորի ծննդյան թվերն էլ ասեմ։ Ոչ։ Աբովյան Հարություն Արտավազդի, Աբովյան Միքայել, Միքայել Գևորգի, Աբովյան Վաչիկ Լևոնի, Աբովյան Մանուկ Ալեքսանդրի, գրիր, լուրջ եմ ասում, գրիր, Աբովյան Աշոտ Վաղաշագի, Անտոնյան Իշխան, ես եմ, Իշխան Սահակի, Բասեգան Սահակ Սարգսի, ինչ որ եղել են եմ ասում, ես ինձանից բանը չեմ կարող հնարել, չնայած ես քեզ շատ եմ հարգում։ Բարսեղան Թորոս Թակվորի, Բադալյան Բագրատ Մաթևոսի, Բրության Մարկար Տիգրանի, Բինոյան Ասադուր Արաքելի, Գևորքյան Վարազդատ Գևորքի, Մովսեսյան Ռևազներ քեզ նվեր։ Մի 5 ամիս նստիր մեր գյուղում, ստուգիր պարզիր, որ 40 մարդով Մովսեսյան Ռևազներ քեզ նվեր։ Երկու ոչխար են կերել, երկուսն էլ կուտեն խուզից, հետո քեզ էլ համեցեք կանենք։ Շատ բարի։ 5 ամիս կնստեմ այստեղ ու կպարզեմ, որ ոչխարները եկել են խառնվել քո հոտին, դու տվել ես մորթելու։ Հոտնի մը չի, այդ ընդեսությանն է։ Համե, դու տվել ես մորթելու, դու ոտքերը բռնել ես ավակը մորթել է, ոտքերը բռնել ես Զավենը, Պավլեն մորթել է, այդ քեզ չորս, այս չորսը դբավականըք, մյուսները կգնան իրենց գործին, դու կգնաք աշխատանքային կաղուտ։ Չէ, Պավլեն մորթել է, Թորոսը շամպուրները շարել է, Սահակը շարել է, Սակոն աղա արել է, Վասիլը փողը տվել է, Վանին կրակը վարել է, ես կերել եմ, բոլորս կերել ենք, Ռևազը կերել է, Ռևազն ասել է շնորհակալություն։ Բայց խառնվել են քո հոտին, ոտքերը բռնել ես դու, մորթել է ավակը, մորթել է Պավլեն, ոտքերը բռնել ես Զավենը։ Լուծով հիվանդացել է Ռևազը, շնորհակալություն ասել է Սակոն, կուշտ կերել է Բարսեղը։ Մորթել է ավակը, մորթել է Պավլեն։ Զարմանալի մարդ ես դու ել, թե որ մեջտենիս ամենալավ մորթանողը Պավլեն է, հելո պտի մորթեր։ Քո դանակով։ Թո, ճիշտ եմ ասում, թո, դո, դու խելոք, բա քո դանակով էի մորթելու, ախր դու քաղաքումն էիր, հա ես դանակով եմ մորթել, որտև քո ատրճանակը մոտս չէր, ինչ եմ ստորագրելու, դուր տեսնեմ, ու
Այս քո սիրտն ունեի վերգացար ու մերար։ Աչքս լուս էլի։ Հանալի նուր ես դրել։ Թե դու ինչի՞ց ես աշխատում։ Իշխան, մեջքս չես սկսի։ Էն մարդը սպասում է, ավակ։ Էր մարդը։ Քնիչն էլի։ Հա։ Անհար բարե։ Այդակ, սպասեր իրիկունը մեր կնգանք ասեին կլողացներ, էլի։ Ին, ապրես, հետը լավ մարդ է։ Իշխան, իշխան, լուրջ եմ ասում, ես տան համար մի կնի գտնենք, տնաշենը վերսեց ու մերով։ Այդը չես տեսնում, որ սարն է, այկ ամաց։ Բարով, բարով, ես քեզանից շատ շնորհակալ եմ, թե որ դու ինչ չէիր կանչել, ես սկի լողացողը չէի։ Ես ջուրը քչություն է անելու։ Հախը շատ ճայել է, ավակ, երկու երեխան էլ տակին։ Կեզ պետք է մի չբերկնիք, էլի ամենը հարմարը Հայկանուշն է, էլ պեսաներից կամաչի։ Ինչ գիտես Հայկանուշը չի ծնի։ Դե, 50-55 տարեկան կնիք է, նրա ժամանակն անցել է։ Ախա նրա վրա սկի բան չկա։ Համ կնիկ է ուզում, համ չբեր է ուզում, բանն էլ հետն է ուզում։ Բանն էլ հետն ես ուզում, ավակ։ Այդ երկու երեխաները քանի տարեկան է, որ ասում եք ջահել է։ Գետամիցի է, մինչև 10 տարեկան երկու երեխա ունի, ավակն էլ 58 է։ Նա գլինի 30 ուրեմն, արտասահման ամուսնանում են։ Արտասահման 60 տարեկանը 20 տարեկան աղջիկ է վերցնում։ Ա չեն ամաչում, ամոթել է էլի։ Իմ կարծիքով գետամիցուն կարելի է։ Է գալու եմ 2-3 երեխա էլ սրանից ունեն, հա։ Հետո ես հասակի նորից երեխեք, նորից փալաս փուլուս։ Որ այդպես է վերջացրու ասեմ։ Ինչ է,
Խնայ դրամար կողում մի պինտ կնիկի աշխատում։ Մարդ չունի, չբերե։ Մի քիչ չեմ ուչում կանի գյուղի համար, բայց կարելի է համոզել։ Համոզելն ինձ վրա։ Թող մի ես գործը վերջանա։ Ինչ գործ։ Ոչխարների գործը։ Ոչխարների գործը բացվելու։ Էլ բացվելը ոնց է լինում։ Ասարեցի ջուր բերեք։ Հու։ Զանի շատ շնորհակալ եմ, ընկերը լեյտնանտ։ Սպասիր քեզ համար մի լավ կնիկ գտնեմ, այն ժամանակ շնորհակալ կլնես։ Այս գործը թող մի վերջանա։ Ոչխարների։ Ոչխարների։ Ռևազի։ Ռևազի։ Ասեմ ինչ է սովորեցրել։ Թե կասես տեղեկություն չունեմ։ Չի ես լեզու չունեմ։ Դե լավ, ես ձեզ լավ գիտեմ։ Իշխան, դու գնա։ Դե կարք է։ Օրենքով պիտի բոլորիդ առանձին փակեի։ Ինչ է, հարցակնում ես։ Այդպես է ստացվում։ Մի պարգիր, քնում ես։ Այդ չեմ քնում է, ասա է, ասա։ Ազգանունը, տանունը, հայրանունը։ Հովանիսյան, ավակ Հոսեփի։ Ճիշտ է, Ոչխարած ես, 58 տարեկան ես, ամուրի ես, դեպքի օրը եղել ես դեպքի վայրում։ Ինչ դեպք։ Դե ոչխարները մորթելու օրը։ Ես ինքս եմ մորթել։ Շատ բարի, ում դրդմամբ։ Ռևազի ոչխարները ես մորթեցի, գերանք։ Էդ ես գիտեմ, բայց պիտի մանրամասն լինի։ Ինչպես մանրամասը։ Ինչպես կան ոչխարները, քանիսը եկան, ով առաջինը նկատեց, ով ասաց մորթենք, ով ասաց չմորթենք, ով հանեց հոտից, ով մորթեց, ոտքերը ով բռնեց, մի խոսքով հերթականությամբ։ Մի պարգիր, քնում ես։ Ռևազի ոչխարները ես մորթեցի, կերանք, փողը տվեցին Ռևազին, Ռևազը գնաց։ Դե լավ, ես հարցնեմ, դու պատասխանիր։ Ինչ էիր անում այդ օրը։ Ոչխարը իպա։ Հատկապես։ Ոչխարը իպա։ Հիշեցնում եմ, ոչխարը իր լողացնում։ Լողացնում էլ ենք, խոզում էլ ենք, հնձում էլ ենք, ըթում էլ ենք, հա։ Լողացնում էիր, հետո ինչ եղավ։ Ռևազի ոչխարները ես մորթեցի, երանք, գինը տվեցինք, գնաց։ Հիշեցնում եմ, մեկը Պավլեն մորթեց, մյուսը դու։ Դու որ մորթում էիր, ոտները բռնեց Իշխանը, որ Պավլեն մորթում էր, ոտները բռնեց Զավենը։ Պավլեն լավ է մորթում, նա մորթած կլի։ Ոտքերը Իշխանը բռնեց։ Բռնած կլի։ Հետա։ Այն մարդու փողերը տվեցին, գնաց։ Որ Պավլեն մորթում էր, Զավենը ինչ ասաց, ինչ արտասանեց։ Օթելը։ Ինչ արտասանեց։ Զավեն։ Հալելը։ Հետո։ Հետո։ Կատուն ցստացուց։ Գնա, գնա սատկած։
Tot e gna asa radege. Lăsați, că gam! Lăsați, lăsați! Ari, ari, cișne seche! Hai crac, hai pet, hai cănic, hai astvaț, hai herahos, o vestehțel! Ես գործը վերջան ազավ են, ընկերներիս հավաքելու եմ, գամ ձերես զորերում, խուլիգանի մի կերոխում սարկեմ, զուրնով, դհոլով, շիշը խպենք ծարին։ Կարողանում եք խմել։ Խորովածով, բանով, տրակ-տրակոցով, միլ պետով, հայ կրակ, հայ կրի։ Քաղաքում տեղ չունե։ Չէ, բնության մեջ, խոտերի մեջ, աղբյուրների մոտ, շատ լավ է, նստիր։ Այդ դու ճիշտ մորցերիս արտասան էլ ես, այն միշուն տաճիկը։ Քեզ ինչ։ Ինչը։ Առհասարակ. Միշուն տաճիկը. Դա էլ. Դա ինձ հետ կապ ունի այնքանով, որ Ռևազի ոչխարները մորթերիս ես արտասանել. Քեզ ինչ. Հարձակնողը ես եմ, է այդա. Ռևազի հետ ինչ կապ ունեք. Ոնց թե, նա ոչխարը կորցրել, ես փնտրում եմ նրա ոչխարները. Ռևազը փնտրել ու գտել է իր ոչխարները. Մորթած. Կարող էր արջնել ուտել. Չէ, խոսքն էստեղ Ռևազի, նրա ոչխարների ու ձեր մասին է. Մենք Ռևազին ճանաչում ենք 1000 տարի։ Դու այսօր ես եկել ծանոթացել։ Ուսիդ կեղտը մաքր էր։ Սա կեղտ չի, թրիկ է։ Կեղտն ու թրիկն էլ չեք տարբերում։ Դու ճիշտ ես, իհարկե դու ճիշտ ես։ Ես հարգում եմ ձեզ, ձեր աշխատանքը։ Ասում են նույնիսկ դուք ուզում եք համասարան գնալ։ Դուք իրոք արտասանում եք այնպես ճոխ, գեղարվեստական։ Բայց այսպես է, սիրելիս, Ռևազն իհարկե ձեր Ռևազն է, մի հողի ջրի մարդիկ եք, ծիծաղում եք, հայհոյում եք, հաշտվում եք, բայց այսպիսի մի բան կա, սիրելիս, հանդիպել է անձամբ ինձ, ես եմ հետաքննել, մարդ ու կնիկ, միասին ապրել են 20 տարի, այդ մարդը, այդ կնոջը 20 տարի, հասկանալի է, 4 երեխա են մեծացրել, այդ մարդը մի քիչ հարբեցող էր, այդ մարդը կնոջ մատանին թրծրել է, տարել խմել։ Հիմա, իր մատանին, իր ամուսինը, պարզ է, հետաքննությունը սակայն պարզեց, որ նա իրոք կողացել է, և այդ մարդը հիմա ուր է, աշխատանքային գաղութում է, թե կուզ և իր կինն էր, իր կնոջ մատանին էր, մորդել ու ժամանակ են ինչ ես արտասանել այդա, չգիտեմ ով ում խեղտեց էսպես ու էսպես, Այդ դու ես գրել։ Որովհետև թե գիտես։ Դե բավական է, զզվեցրիք էլի, զզվեցրիք, չեմ ուզում ձեր հարցակնությունը։ Գնացեք ես էլ կերեք, գոմեշ էլ կերեք, իհար էլ կերեք, Նադայելա։ Մատանի հարբեցող, 20 տարի, օրինակ է գտել մարդ է զարմացնում։ Կոնե զորդ կտրիր։ Մաչերը փոխարան հան մի բաներ մենք։ Ինչ է։ Ոչինչ։ Ոչինչ չի։ Շնորհակալ եմ ձեր հարցակնությունից, շնորհակալ եմ։ Մենք էլ քեզնից ենք շնորհակալ։ Բացենի ժամանակ ուր ես լինում։ Բա որ ոչխարը… Վայ։ Ախպեր պետք չի, ես քեզ չեմ հարցակննում։ Դե որ չես հարցակննում, վերկաց մեր գյուղից գնա։ Մասնավոր սեփականություն է, վերկաց մեր գյուղից գնա։ Չէ, քաղաքն էլ է քունը, գյուղն էլ, ես էլ քո ճորտն եմ։ Ախպեր, ոչ քաղաքն է իմը, ոչ էլ գյուղը, գող ճորտեր էլ ինձ պետք չեն։ Եթե այդ բառը մի անգամ էլ ասացիր… Որ բառը։ Գող։ Բա որ գողացել եք, ինչ ասեմ, բարեք գործ։ Լավ ենք արել, 10,000 գլուխ ոչխար ենք պահում, դատի չեք տալիս, մի ոչխար ենք մորթել, դատ եք բացարել։ Երկու։ Երկուսը մորթել ենք, երկուսն էլ դեռ պիտի մորթենք։ Ահա, որ թողնենք կմորթենք։ Այսինքն ինձ պետք չի, ես կգնամ համալսարան։ Ահա, իհարկե, գնա համալսարան, արտասան էլ սովորիր, հետո լավ-լավ գրքեր կկարդաս ու ոչխար կմորթես, ըստ գրքերի։ Մի ստորակետի սխալ էի արել։ Հա, ոչխար էլ կմորթեմ ըստ գրքերի, քո ինչ գործն է։ Ես ինչ դեմ գործը, գուցե հրամայեիր։ Կորած մատանի գտնես, հարբեցող ամուսին։ Մատանի,
Հիմա որ վեր կացա ես, Ավել։ Բա որ ես վեր կացա։ Դա մի վեր։ Վեր կա, վեր կա։ Ինչ։ Երկու անգամ երկու հավասար է չորսի։ Ես որ կանչում եմ։ Ինչու՞ ես բարգաշում ժամանել։ Ես որ կանչում եմ։ Ինչու՞ ես բարգաշում ժամանել։ Որքես կանչում եմ։ Ինչու՞ ես բարգաշում ժամանել։ Ես որ կանչում եմ, ինչու՞ ես բարեհաճում ժամանել։ Ինչու՞ կոտրես իր։ Աշխատավոր ես ձևանում։ Ինչու՞ կոտրես։ Ես որ կանչում եմ, ինչու՞ ես բարեհաճում ժամանել։ Դե գործը վերջացնել գալու է։ Ձերդ կտրի, քեշտեր հարցնում։ Հորդ հասակին այդ ո՞նց ես խոսում հետը։ Հարգող է ձևանում, որ քեզ կանչում են, ինչու՞ ես բարեհաճում ժամանել, ընկեր մինիստար, թե սպասում էր ետևիսը տիկրատիր ուղարկեն։ Գործ էի անում, գործը վերջացնելու էի ու գամ։ Ես քեզ քանի օր էի սպասելու։ Մեծ բանի չես, թե կուզ մի երկու օր էլ սպասեիր։ Դը հնձածը տխո չի տոնասում։ Լավ, Պավլե, համբեր։ Թողեք ես դրա։ Թողեք ասում եմ։ Դա թողեք էլի, թողեք ասում եմ, Ադամ Ջերրի։ Դա թողեք։ Ես դրա։ Թողեք։ Դա ասում եմ, թողեք էլի, թողեք ասում եմ էլի։ Ոքիս ճերակ էլի։ Կողություն են արել, կարծում են բարեգործություն են արել։ Ախր դրա եղածն ի՞նչ, ախր երկու մատով կխեղդեմ։ Չես պահի, Պավլե։ Եկել կնգանման ճանգրտում է։ Բանը ուզում ասել, թողա մարդավարի ասի։ Ախար ինչի համար։ Գիտի որ չեք թողնի սատկացնեմ, դրա համար էլ հայհոյում է։ Բա դա տղամարդու գործ է։ Դու նա դրա վզին նայք, բա դրա վրա տղամարդու շնոր կա։ Բա չէ, ձեր արածն է տղամարդու գործ։ Դա նա գաննել մի կողքից կախել է։ Չգիտի որ ձեռից կառնեմ ու ոչխար եք մորտել դրա համար, հասկացա՞ր։ Դու հա, ոչխար են, ոչխար էինք մորտել, բա քեզ չէի մորտելու։ Գողություն է կարել։ Ես գողը դու ես զրյակեր շանվորդի։ Հա եղա Պավլե, այդ ո՞նց ես խոսում պետության հետ։ Ո՞վ է պետությունը, դա է պետությունը։ Դու ես պետությունը, որ պետության հարցը ձրի ուտում ես, ուրեմն պետություն ես։ Թող։ Դու թողեք ես, թողեք։ Թող, թողեք, թող։ Ասավիչ։ Դո, արածը թունց չի, հնձածը թխոտ չի։ Բաքո մերնել ու ժամանակներ, բա հեմի ես ինչ անեմ։ Հեշտ եղ գտար, եկար ու քեզ մար քնեցիր։ Հավիտյանս, թե նոր կին բերեմ, են տներին, դրներին, դո ենց ինձ էլ մտի կանի, ամոթ է, ժողորդը վրաս գծի ծաղի։ Դու էլ վայթ եմ նեղանաս, են աղջիկ ժամանակներից էիր խրով կան։ Ու թե ինչ վերեմ ասեմ ամոթե, են տներին, դրներին, ով մտի կանի։ Շունը եկա տեսա, կերտ ողջ եղել,
սատկելը։ Են տանձնել ընդեղ է թապվել ու պտել։ Մաքուր փոխնորդնել ես վերջանում է։ Քարի թամար մի նեղացիր, տաշել եմ տվել քարըդ։ Վեց հարյու ռուբլական կապույտ քարը, ձեր գյուղի քարհանքից։ Վարպետն էլ քեզ ճանաչում էր, հիշում ու գովում էր երեխա ժամանակներից։ Քաղաք են կանչել, այսօր քաղաք եմ գնում տղերանց հետ։ Ես քեզ քանի խնդրեցի, որ ինձ համար մի աղջիկ ծնես, այ այսօրվա օրի համար էի խնդրում։ Տղերքդ ամեն մեկը իր կնգանը ըրխել է քաղաքում ու դուրը փակել, աղջիկն էդպես չէր լինի։ Դե լավ, ես գործ ունեմ, գնամ, տղերքը սպասում են։ Ճապոնիայի վրա որ ռումբը գցեցին, այդ ռումբի ստեղծողը, այդ մարդը շատ ուզեց, անունը ես լավ չեմ հիշում, այդ մարդը շատ ուզեց, որ իր Ամերիկան հաղթի, և ինչ արեց, մտածեց ու հնարեց ատոմային ռումբը, ռումբը գցեցին ճապոնական քաղաքի վրա, ճապոնիան հանձնվեց, ճապոնիային այդ մարդը փաստորեն մենակ հաղթեց, էլ հերոս, էլ բան, հետո կասկածեցին, որ այդ մարդը կարող էր ավելի ուժեղ ռումբ ստեղծել, բայց չի ստեղծել, վերցրին ու դատի տվին։ Դատեցին ու թելո։ Հա, դատեցին, թե ինչու մի անգամի ջրացնային ռումբ չի ստեղծել։ Ճիշտ է։ Հրիա քտիրաջ։ Բոլոր երկներին էլ միշտ բռնավոր պետք է։ Ինչ։ Ասում եմ, բռնավոր բոլոր երկրներին էլ պետք է։ Աշխատանքի դժվար տեղեր կան։ Հողը ով կգնա աշխատելու, բռնավոր պետք է։ Որ հանցանք չլինի, այդ ոնց կբռնեն է։ Ոնց կպատայի, որ հանցանքը վերանա, չի վերանա, մեկի կինը գեղեցիկ է, այն միսինը գեղեցիկ չի, մեկը ալարում է աշխատել, բայց ուտել ուզում է, մեկը 20 ունի, բայց 21-ը վնաս չի տա։ Դե հիմա մեր ու միլիցիայի գործին նայիր, մերը ոչխարը, ոնց ուզենաս, այնպես էլ գնում է, ու գելը, թե կերավ, կերավ, չի ասում, թե չեմ կերել, էլի մի ոտ, մի կտոր բուրդ, մի քիչ արյուն թողնում է, հիմա ես մարդու գործը, գողությունը ձերքին բռնելը, ասում է գող չեմ, փիլիսոփա եմ, դե ապացուցիր, որ ապացուցես։ Ձերքին գողությունը բռնել ես, դո հետը քաշիր այնքան խփիր, որ լեզուն բերանում կապ ընկնի, տեսնել ինչով է փիլիսոփայություն անում։ Էդ ու վրա ես բարգացել, ավակ քերի։ Աշխարի։ Եսա գնանք գանք, քեզ մի հասանքի կապեմ, որ լուրջ։ Ոչխարն ինձանից։ Էլի ունես։ Հա, կամի 15-ը։ Այդա կլորացնում ես, այդ է 18-ը լինի։ Որ այդպես է, 23-ն էր, 4-ը փչացրինք, մնաց 31-ը։ Երեքը դնում եմ ավակի ուրախությանը։ Ամոթ է, այդա։ Ինչի ամոթ, արտասաման քուտարիքում նոր ամուսնանում են։ Այդ էլ նշունը ինչ ենք անելու։ Շունը որտեղից եկավ։ Հոտի խառնված է եղել, հին շուն է, մի 18-20 տարվա, ու գելը գալուց կես ժամ առաջ դրա պառաված ձենն է լսվում։ Հրի! Իմ կարծիքով զգում է, լսողությունն էլ է թուլացել, աչքի լույսն էլ, բերանում էլ ատամ չկա, պիտի որ հոտարությունն էլ կործած լինի։ Ես իմ, զուտ զգում է, իշտ է ինչով աստված գիտ է։
Սատանեն ասմա, ես ոչ հարնստեղ 10 նոր արոտարա, նորի չես ու քաղաք։ Մի տոննա խոտը արժի 150 ռուբլի, 150 ռուբլի փողը 4 ոչխարի անում, Պավլեն օրեկան մի տոննա խոտ է հնձում։ Ամենալավ հնձվորը Հարութի Վանին էր։ Նա անհաղթելի էր, նա տանկ էր։ Հետո Մատեոսյան Ռաֆիկն էր, հետո ավակի Սուրենը։ Ես 8-րդն էի։ Այդ նշումը եղբորս հայգում կկապենք, մինչև ես գործը վերջանա։ Քաղաքացի Իշխան Անտոնյան, հանցավոր կերպով Ռևազ Մովսեսյանի ոչխարները մորթելու մեջ, դուք ես մեղավոր ճանաչում ես։ Ես… Ոչինչ, մտածիր և պատասխանիր մտածված։ Իշխանը մտածում է։ Մի խանգարիր։ Դե քաղաքացի դատավոր, ոչխարները ճիշտ է, իմը չեն եղել, Ռևազին են եղել, բայց դե դուք որ ամեն օր միս եք ուտում, ձեր ոչխարի միսն եք ուտում, թե ուրիշի։ Մենք վճարում ենք, վերցնում ենք 1 կամ 2 կիլոգրամ միս, տանում ենք տուն եւ ուտում։ Այս անգամ էլ մենք ենք վճարել առել ու կերել։ Քաղաքացի Անտոնյան, բայց դուք այսպես ասած վճարել եք հետո։ Քաղաքացի դատավոր, իսկ դուք միշտ կանխիկ։ Միշտ կանխիկ եք վճարում, թե պատահում է ապարիկ։ Ապարիկ եք ուտեք։ Դե մենք ունենում ենք, ուտում ենք, չենք ունենում, չենք ուտում։ Մերը դե գյուղտեղ է, փողը միանգամից է ձեռներս ընկնում եւ շատ։ Մինչեւ այդ պատահում է, որ պարտքել ենք անում։ Համաձայն եմ քաղաքացի Անտոնյան, բայց քաղաքացի Մովսեսյանի ոչխարները ոնց էր զավեն, կանխիկը չէ, մյուսը։ Ապարիկ։ Ոչխարները ապարիկ մորթելուց առաջ դու պարտավոր ես նրա հետ բանավոր կամ գրավոր համաձայնության գալ առայի մասին, որ նա համաձայն է, որ իր ոչխարները մորթեք, վճարը հետո տալու պայմանով։ Չէ, ես գիտեի, որ նա իր ոչխարները ծախելու է քաղաքացի դատավոր, եւ ես ապարիկ գնեցի այդ ոչխարները։ Քաղաքացի Մովսեսյան, նա գիտեր, որ դու քո ոչխարները վաճառելու ես, եւ երկրորդ, վաճառելու ես ապարիկ։ Այսօր թե գուց վաճառելու էի, գուցե նաեւ ապարիկ։ Իսկ իշխանի գիտնալու մասին, եւ որ գյուղացին չգիտի, որ ոչխարը վաճառելու համար է։ Քաղաքացի Մովսեսյան, իսկ դու համոզված ես, որ եթե դեպքին վրա չհասնեիր, նրանք կվճարեին գինը։ Գուցե չվճարեին։ Բայց եթե այս այսպես չլիներ, շատ բան կփոխվեր։ Երեխա ժամանակ Հիտլերը քարից ընկներ։ Քաղաքացի Անտոնյան, իսկ եթե Մեղադրյալ։ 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 Ինչ է արել որ Մեղադրյալ։ Մեղադրյալ։ Մեղադրյալ Անտոնյան, եթե քաղաքացի Մովսեսյանը դեպքին վրա չհասներ, դու կվճարեիր ոչխարների գինը։ Եթե Ռևազը վրա չհասներ, ես ինչ պիտի իմանայի, ում ոչխարներն էր, որ վճարեի կամ չվճարեի։ Տիրոջը։ Մեղադրյալ Անտոնյան, դու քո անձնական ոչխարները ճանաչում ես։ Այո, ճանաչում եմ։ Դու իրավունք ունես մորթելու ում ոչխարները։ Իմ ոչխարները։ Դու իրավունք ունես մորթելու ում ոչխարները։ Ռևազի ոչխարները։ Իսկ ինչու ես մորթել ուրիշի ոչխարները։ Գուցե դրանք Ռևազի ոչխարները չէին, այլ Երևանի այսինչ գիտահետազոտական ձեռնարկության մեծ կարևորություն ունեցող փորձերի համար ներարկված էին այսինչ տիպի հատուկ միկրոբներ։ Տղերքը սոված էին, երկու ոչխար ենք մորթել, ինչ ես գիտահետազոտական, միտահետազոտական։ Տղերքը սոված էին, քո ոչխարները մորթեիր, ինչ ես ուրիշի արձով փեսին լավություն անում։ Իմ ոչխարները փոշավոր տեսակ են, դրանք դմակավոր, դրանց միսը համեղ է։ Զավեն Քոչարյանի կինը ջահելու լավն է, քոնը տարիքն առել ու չորացել է, գնա մտիր Զավեն Քոչարյանի կնոջ ծոցը։ Քեզ խայտարարիչ։ Տանիդաս երկու ամիս 500 ոչխար եմ պահում, երկու ոչխար մորթելու իրավունք չունեմ։ 500 ոչխար ես պահում, պետությունը քեզ կոպեկը կոպեկին վճարում է։ Սարերում, անձրևի տակ, կարկուտի տակ։ Սարերի համար բարձր լեռնային առանձին փող ես ստանում։ Անձրևի դեմ պետությունը քեզ յապնջի է տվել։ Գելի դեմ պետությունը քեզ 5% անկման իրավունք է տվել, իսկ գելեսկի 0.5% վնաս չի տալիս։ Գելի հաշվին պլանը դերակատարում ես, դրա համար էլ առանձին ես պարգևատրվում։ Սրա համար էլ եմ պարգևատրվել։
Ha? Պետությունն ինձ ասել է գնա արջիդեմ գրի, որ ես իմ կյանքի հաշվի գրվել եմ, քանի ոչխար եմ փրկել։ Դե ասա, արջի քանից կջարդեր։ Ամբողջ օդը։ Ամբողջ օդը փրկել եմ, երկու ոչխար մորթելու իրավունք չունեմ։ Լավ եմ արա, ես ինձ պարգևատրել եմ։ Հայքիրայ որդի, շորերը թագի, քեզանից մեղադրյալ չի դուրս գա։ Զավեն, հլամից քննիշ։ Չէ, ինձ թվում է, միտեղ սխալ կատարվեց ու շարունակվեց։ Ես ասեմ, ես ուղղակի ոչխար չեմ ունեցել։ Ո՞նց չես ունեցել, ուրեմն այս մարդը զրպարտում է։ Մեղավորը մեղավոր է, բայց մեր պետությունը մեզ կների։ Կասի հանցանքը փոքր է ու կների։ Այդ ո՞նց է փոքր է։ Ինչու է փոքր։ Եթե պատահման մոլորված ոչխար է եկել, մոլորված ես չի եկել, հանցանքն ուրեմն փոքր է։ Պավլե, հլա մի դու դատիվ տեսնենք ինչ է ստացվում։ 10 տարի։ Չէ, չէ մի։ Դու շատ քիչ բան ես հասկանում։ Դու մի խոսիր։ Ճիշտ է ասում։ Դու մեղմացնում ես։ Է, ինչու չի հասկանում։ Է, ամբողջ օրը գործնորենքի հետ է։ Ընկել լեյտենանտ, հլա դու դատիր։ Հլա մի սպասեք։ Ես եմ դատում։ Վերկաց։ Հեհե։ Ես եմ դատում։ Մեղադրյալը լեյտենանտն է։ Դու Պավլե Դավթյանն ես։ Մեղադրյալ Պավլե։ Պավլե, լեյտենանտը քեզ լեզվով կուտի, թող ինքնուսավնը լինեն։ Դատավորը ես եմ ու քեզ եմ քննում։ Մոտ նստիր։ Ավակ քերու փոխարեն ես։ Մեղադրյալ Ավակովանիսյան, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Այո, ընկեր դատավոր, մեղավոր։ Ոչ։ Քաղաքացի դատավոր, ես ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Ինչու՞։ Գողը գործում է մենակ, կամ երկուսով են գործում, կամ եթե կազմակերպված բանդա է, 10-ով, 20-ով, 70-ով։ Ես չեմ կարծում, թե դուք մեր մասին մտածում եք որպես բանդայի, որովհետև անհամեստություն չլինի։ Մինչև հիմա մենք պետությանը մթերել ենք մեր ծնեցրած և աճեցրած 50,000 գլուխ ոչխար։ Մենք ոչխարը կերել ենք 30 մարդով։ 30 մարդով, հովով, տավարածով, հնձվորով, գողություն կլինի, որ դուք ինձ գող եք անվանում։ Որ այդ ոչխարները ուրիշի են, հայտնի եղել միայն 4-ից։ Մեր ռևազը մեզանից չի գանգատվում։ Ձեր ռևազին դուք վախեցրել եք։ 100 միլիցոներ պահակ դրեք ռևազի վրա, հարցրեք, վախեցրել ենք։ Ուրեմն կաշառել եք։ Մեր տված կաշառքը մի 1000 ռուբլի փող է։ Դուք իրեն 100,000 տվեք եւ հարցրեք, կաշառել ենք։ Նա չի հաստատի, որովհետեւ ձեր միջև արյունակցական կամ հարևան բարեկամական կապ կա եւ նա ձեր ընտանիքներին խղճում է։ Այսինքն մեր ռևազն է։ Այո, ձեր ռևազն է, դրա համար էլ չի հաստատի։ Մենք մեր ռևազի ոչխարներն ենք կերել, ձերինը չենք կերել։ Դուք բռնվել եք ձեր ռևազի ոչխարների գողության վրա։ Եթե մենք հիմա ձեզ չդատապարտենք, դուք վաղ ավելի մեծ հանցանք կգործեք եւ երևի թե չբռնվեք էլ, դրա համար հարկավոր է ձեզ հիմա մեկուսացնել։ Այո։ Խնդրում եմ ինձ մեկուսացրեք։ Որովհետեւ բանտում 10 օրը մեկ լողացնում եք, օրը 3 անգամ ճաշ եք տալիս, գիրք ու լրագիր եք տալիս։ Քո դատավճիռը դու ես մեզ թելադրելու։ Պատասխանիր, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Այո։ Ինձ բանտարկեցեք։ Դատարանը որոշեց քեզ դատապարտել գնդակահարության։ Ինչու՞։ Որովհետև մեր պետությունը բժշկին քիչ է վճարում, հովվին քիչ է վճարում, բոլորին քիչ է վճարում, որպեսզի խնայված միջոցներով այս երկիրը դարձնի երկիր։ Իսկ դու գողանում ես այդ խնայված միջոցները։ Սերմացու գողացող մկամպես, թուխս գողացող աղվեսի պես։
Ես անձրև է գալիս։ Գնաց եսպես մի 15 օր։ Խոդերը փչացան։ Զմեր անասունը չտեսավ լավ խոտ։ Հերն անիծած մարդ պատադավոր չլիներ մեր ես երկրին տեր կանգներ։ Կոմունիզմը երկու օրում սարքեի դնեի աշխարհի աչքի դեմ։ Այն երեխին իզու չտվեց իրավաբանական, ուղարկեցի մանկավարժական։ Անձրևը կանաչին օգուտը, խոտն ինչու է պճանում։ Հնձած խոտը, հնձած։ Հնձած խոտը պճանում է։ Փտում է։ Փտած հավաքում ենք կերիկուտակման պլանը կատարում, հետո անասունը չի ուտում այդ խոտը, անասունը նիհարում է, ջարդվում։ Ջարդվում է։ Չէ, ինչու է ջարդվում, ողջ լինի պետությունը։ Խորթային երկիրը մեծ, այստեղ անձրև է Սիբիր արև, Ուկրաինա արև։ Իշխանը, Զավենը, ես, 40 մարդ։ 40 սայլ ենք լծում, իջնում կայարան, ընկեր պետություն, գոմարդիկն ենք, մի քիչ կերտաս։ Նա էլ տալիս է, թե ոչինչ, տարեկերեք, էկողտարի խոթունձին ժողովկարեք, թերտ կկարդան։ Ամոթ է, հա, գնում եք վիզեք ծրում, ամոթ է։ Դո ոչ թե ամոթ է, ամոթը բան չի, պետությունն է մեղք։ Սիբիրներից է, վագոններ է բարձում, միլիոններ է ծախսում, բերում կայարան, թե սիրելի անտառը մեջ, արկեր։ Նյուրը։ Կարծում եք իբր ես ճիշտ է, ոչխարն այսպես քաղաք քշելը։ Նախ մենք ոչխար ծախող չենք, պետությունն է ոչխար առնող, մենք ոչխար պահող ենք։ Մենք չպիտի գնանք իր դուրը, թե ոչխար չես առնի, ինքը պիտի գա մեր դուրը, թե ոչխար չունես մեզ տալու։ Երկրորդ, մեր դուրը պիտի գա 100 բեռնատար մեքենայով, ոչխարները լցնի մեքենաներն ու կես ժամում սպանդանոց հասցնի։ 830 ոչխար է, 2 օրում 70 կիլոմետր ճանապարհ, ամեն մի ոչխար էս 2 օրում կկործնի ամենաքիչը 2 կիլոգրամ քաշ, 830-ը 2-ով 1660 կիլոգրամ, 16 ցենտներ մսի կորուստ, 1620-ը 20-ի բաժանած 80 ոչխար։ Եթե մեկ այդքան ավել ոչխար է հանձնում պետությանը, պետությունը նրան հերոսի կոչում է տալիս, նկարը Մոսկվաներից հետ թերթերում տպում են, մի 1000 ռուբլի էլ պարգև են տալիս։ Իսկ որ մեր աչքի առջև 16 ցենտները կորչում է, դրա համար ոչ ոք ոչ մի բերան նախատինքի խոսք չի լսելու։ Այնինչ դատարան էր հարկավոր։ Թե չէ գործ ես կթել, գործ ես բացել։ Ձեր վիճակը լավ է, դուք գործողումից 3 օր ուշացել եմ։ Ինչու ես ուշացել, հանցագործներին սայերով էի բերում, ոտքով, ինչու էիր ոտքով բերում, նրանք մթերման ոչխարը բերում էին հանձնեն, ես էլ իրենց հետ եկա։ Գողերը մթերման ոչխարը բերում էին հանձնեն մթերակայան, այո, բերում էին, էդ ինչ գողեր են, որ բերում էին մթերման ոչխարը, ձեզ կարողա չդատենել, վատամարտ մնամ ես։ Անտարամիչի, անտարամիչի! Ավակը մատները տեղ, ավակը, ավակը! Ծաղկաշատի հովիվներն են, հա, հա, հա! Եկեք հացուտը, խորովանդը! Սպասի մի կերացներս մարսենք հետո։ Շնորակ արենք, գործ ունենք, շտապում ենք! Ինչ գործ, ինչ գործ! Դադարանում գործ ունենք, դադարանում գործ ունենք, դադարանում! Ինչ է, ինչ
ոչխար ենք մորթել, ոչխար ենք մորթել, ոչխար ենք մորթել. Ինչ է, ինչ է, ինչ է, գողություն ենք մարել.